Ազգային ժողովի հանրապետական պատգամավոր դպրոցկենտրոնների միության նախագահ Ռուզաննա Մուրադյանը անկախության տարիների ամենամեծ ձեռքբերումը կրթական համակարգում համարում է ավագ դպրոցների ներդրումը։ Նա այսօր մեկ անգամ ևս հիշեցրել է, որ մեր քաղաքացիները ցանկացած բարեփոխում սկզբում շատ վատ են ընդունում։ Եթե մի տարում աշակերտը պիտի 3 առարկա պարապի կրկնուսուցների մոտ խիտ գրաֆիկով և այսպես շատ խիտ ռեժիմով, ինչ որտեղ նաև աշակերտի առողջության վրա անդրադառնալով, ավելի լավ չի, որ այդ մի տարվա խիտ գրաֆիկը 3 տարիների ընթացքում հանգիստ ժամանակով, լավ յուրացնելով, կառուցողական գիտելիք ձեռք բերելով երեխան կարողանում է յուրացնել, և արդեն այդ մնային գիտելիքը նրա համար ամբողջ կյանքում է, և ոչ թե միայն բուհ ընդունվելու համար։